Նախաձեռնության անդամներից է եղել։
քաղաքական համակարգը օրենց դիր մարմինը պետք է պարալիզացիայի վիճակից դուրս բերեն։ Ի վերջո քաղաքական ուժերը պետք է գան եւ ասեն, ինչպես են պատկերացնում այս խնդրի վիճակը եւ պետք է ձևավորվի հանձնաժողով, որին ոստիկանությունը չկարողանա արգելել, որ նրանք մուտք գործեն բարեկապահային գնդի տարածք, գնա եւ տեղում ծանոթանա իրավիճակին, կարողանա հանդիպել Պավել Մանուկյանի հետ, Ժիրայր Սեֆիլյանի։ Գնում ենք ասում։ Մի քաշեք քեզ, որ ման առաջացում։ Մի դուք իրավունք չունեք։ Անձը բարձելու համար գնում են բաժին, անձը բարձելու համար։ Գնում ենք անձը բարձելու համար։ Շարժվեք, արգելի, շարժվեք։ Շարժվեք ստեղից, հա։ Հանապանը սենց են։ Դե գնացեք, դե գնացեք։ Դες խնդրում են գնացեք այդտեղ, եթե սա չի կարելի այդտեղ։ Շարժը։ Դες են խնդրում, չի կարելի, ցավը։ Ինչ չի կարելի։ Մենք չենք հարամում։ Մենք չենք հարամում։ Ձեզ ուղղակի մենք ասում ենք, որ ձորը վերջացրեք, ձեր բախբախը քու գնացեք։ Հասկացա, հասկացա։ Շնորհակալ եմ։ Մարդը դուք եք գնացել։ Չի ցուլա դրում եք, արդյունքը։ Ուր դու չեմ հասկանում, որ գնա։ Երևանի մտարեք էտա։ Երևանի չէ։ Հա, մտարեք։ Ոչ մենք չենք։ Հա, քաղաքի մտարեք էտա։ Ոչ, եկեք ասեք այնա ցույց տաս։ Եկեք։ Արա, նա բան երկրեք։ Այսինքն որ մարդիկ արդեն նստում են, քանի՞ տարի է ժամանակ։ Մայր ծաղա ժողովուրդ։